կանաչ վիթխարի են գուզենու տակ, իրենց հասակի կարգով ծալպատակ, միասին բազմած, մի շրջան կազմած, քեֆ էին անում և ուրախանում մեր հսկա պապերն ու մեր հայրերը գյուղի տերերը։ Մենք առույգ ու ժիրկ եջուկ մանուկներ երեք դասընկեր, նրանց առաջին գլխաբաց կանգնած, ձեռքներս խոնար կրծքերից դրած, զիլ ու ժեղ ձայնով նրանց սպասում տաղ էինք ասում։ Երբ զվարթաձայն մեր երգը լռեց, մռայլ թամադեմ բեղերն ոլորեց, նրա հետ վերցրին լի բաժակները բոլոր մեծերը ու մեզ օրհնեցին. Ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Ժամանակ անցավ, նրանք էլ անցան, զվարթ երգերս վշտալի դարձան, ու ես հիշեցի մեր օրը լալիս, թե մեզ օրհնելիս ինչու ասացին. Ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Խաղաղություն ձեզ, մեր անբախտ պապեր, ձեզ տանջող ցավը մեզ էլ է պատել, այժմ տխրության թեքեֆի ժամին, մենք էլ օրհնելով մեր զավակներին ձեր խոսքն ենք ասում. Ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։